Բարև բոլորին, ձեր հետ եմ Աշան։ Դուք մեկնաբանությունների բաժնում ինձ խնդրել եք, որ ես գտեմ Kidsable-ին, և ես գտել եմ, բայց գտել եմ քարտեզ, որտեղ կան տարբեր տեղեր, որտեղ ինքը եղել ա կամ կարող ա լինի, և հիմա ես պետք է դրոնի օգնությամբ գնամ այդ բոլոր տեղերը և փորձեմ նրան գտնել։ Հուх։ Ինձ թվում է, ինձ չի թվում, շատ հետաքրքիր կլինի։ Այնպես որ հենց հիմա դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի այսպիսի թույն կոնտենտը բաց չթողնեք։ Եվ միանգամից ասեմ, որ սա իմ կոնտենտն է ու ինչքան էլ ուզում եք copy արեք, մեկա չեք ստանա։ Իմն ա։ Ես եմ հորինել։ Ու հիմա արդեն եկեք թռցնենք դրոնը։ Ինչ ասեմ, գնացեք։ Եկեք բացենք պատուհանը, որպեսզի թռցնենք դրոնը։ Մենք արդեն հասանք առաջին կետ և հիմա ձեր հետ միասին կտեսնենք, արդյոք նա ստեղ է, թե ոչ, ստեղ է, вообще ստեղ եղել է, թե ոչ։ Ամենասկզբից ուզում եմ ասեմ, որ այո, ստեղ ձյուն ա գալի, հենց հիմա իմ դեմը ձյուն ա։ Եվ ասեմ, որ այստեղ կան պլակատներ, որտեղ գրած ա ոնց որ stop ու 6-7-ի այդ տղու դեմքն է։ Մի քիչ արդեն վախենում եմ, բայց չենք վախենում, ինքը երևի բարի կլինի կամ չար, չգիտեմ։ Ձեր կարծիքը գրեք մեկնաբանություններում։ Երեխեք, արագ բաժանորդագրվեք ալիքին, լայքեք, որովհետև այսպիսի կոնտենտ չկա ոչ մի տեղ։ Երեխեք, ես չնայեցի այդ պահին, եթե ինչ-որ բան նկատեցիք, անպայման գրեք մեկնաբանություններում, որովհետև ես այդ պահին ձեզ էի ասում բաժանորդագրվեք։ Իսկ հիմա ոչ մի բան չի եղել, չէ՞, հաստատ։ Արդեն գնում ենք երկրորդ կետ, որովհետև այս կետում ոնց որ ոչ մի բան էլ չկար։ Իսկ եթե կար, գրեք մեկնաբանություններում։ Արդեն այստեղ եմ, ոնց տեսնում եք, այստեղ ծառերի վրա էլի կպցրած են այդպիսի 6-7-ներ, շատ հետաքրքիր է։ Երեխեք, միայն տենում եմ ծառերի վրա այդպիսի պլակատներ, մի քիչ արդեն վախենում եմ, որովհետև կարող է այդ տղան ինչ-որ վատ բան էլ արել։ Հիմա արդեն մենք պետք է գնանք երրորդ կետ։ Դե, սպասեք, սպասեք, ինչ-որ բան եմ տեսնում։ Էս ի՞նչ գնդակ ա։ Բասկետբոլի գնդակ ա։ Որտե՞ղից է հայտնվեց։ 6-7-ն ա։ Էս ի՞նչ տեսք ունի։ Էս ի՞նչ վախենալու ա вообще, սարսափելի ա։ Իմ աչքերով տենում եմ 6-7-ին։ Բասկետբոլի գնդակը խփեց Նոսիկն ա։ Էս ի՞նչ արեց։ Սաղ փչացրեց։ Նկատել էր ինձ, ոնց հասկացա։ Հիմա ի՞նչ եմ անելու։ Լավ էլի։ Սպասեք, մի հատ հասկանամ ինչ ա կարելի անել, որտեվ դրոնս ջարդեց։ Կապը։ Չնայած կարող ա չի ջարդվել, ուղղակի կապն ա կորցրել։ Հիմա ես կփորձեմ անընդհատ բարձրացնել և այդպես պետք է որ լինի։ Ինքը ուղղակի շատ-շատ ջղայն ա, ու դրա համար է ջարդեց, ու ինքը չի ուզում, որ ոչ մեկ տեսնի իրեն։ Բայց հիմա ի՞նչ անեմ։ Հիմա ամեն ինչ անում եմ, որպեսզի ինքը կարողանամ բարձրացնեմ, այնպես եմ արել, որ հիմա ինքը էներգիա ասենց ասած հավաքի։ Քանի էն դրոնը հավաքում ա էներգիա, դուք մեկնաբանություններում գրեք, թե որ իտալական մեմը կամ որ մեմը կուզենաք տեսնեք։ Կուզեք տեսնեք իմ այսպիսի դրոնով վիդեոները։ Այս դրոնով վիդեոները կդուրս գա ավելի շատ։ Ոնց որ հավաքեց, այո, էներգիան հավաքեց, հիմա գնում ենք երրորդ տոչկին։ Էս ի՞նչ տուն ա։ Պալատկա ա։ Ինչ-որ պալատկա ա, նայեք, ասենց շախ ձյուն ա այդ անտառում։ 6-7-ի կարող ա տունն ա։ Հելա մեջից, սաղ ձյուն ա։ Հելա, էլի տեսնում ա։ Էլի տեսել ա մեզ։ Էս ի՞նչ արեց։ Էս вообще ոնց։ Երևի ինքը այդ 6-7 բառով կարող ա ինչ-որ մագիա անի։ Որտեվ հենց էդի ասեց, միանգամից կորավ։ Լավ, հիմա փորձենք։ Կարևորը որ շատ վերև է, ինքը ինձ գնդակով չկարողացավ խփել էլի։ Հիմա մենք պետք է էլի գնանք իրան և գտնենք։ Երեխեք, պալատկայի մոտ եմ, մի քիչ նայեք, ինչ տեսք ունի այդ պալատկեն։ Կարող եմ մի հատ ներսն էլ ցույց տամ ու արդեն այստեղից գնանք 6-7-ի մոտ։ Այսպիսի հետաքրքիր բաներ կա։ Ու վախենալու։ Էս ի՞նչ ա вообще։ Կարևորը, որ այդ ամեն ինչը սաղ Six Seven-ի մեջ է, ուրիշ բան ուղղակի չկա։ Երեխեք, մինչև գնացի արդեն մտնել է, ոնց տեսնում եք, իսկ ինչ է, ինչ որ մայկա է դա, շատ հետաքրքիր, ինչ որ թվով, էլի 10։ Ու արդեն ինչ որ արյան հետքեր են, թե ինչ, 12, 2, 10, իսկ ինչ է, 11, ոչ մի բան չեմ հասկանում հենց հիմա։ Վերջին տեղը, որպեսզի գնանք, մեզ հարկավոր է 500 բաժանորդ։ Այնց որ հենց հիմա բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի կարողանամ գնամ վերջին տեղը։ Հիմա փակ է, մինչև դուք պետք է անընդհատ բաժանորդագրվեք, որպեսզի մենք լինենք 500 բաժանորդ։ Երբ մենք լինենք 500 բաժանորդ, այդտեղ ես կարող եմ գնալ մեր վերջին տեղը։ Այնց որ արագ բաժանորդագրվեք, ես սպասում եմ։ 15 բաժանորդ։ 30։ Օ, արդեն 50։ Արագ, արագ։ Դարել ենք 150 բաժանորդ։ 300, 300 ենք արդեն։ Արագ, արագ, բաժանորդագրվեք, ձեզ եմ սպասում, որպեսզի կարողանանք գնանք վերջին այդ ամենահետաքրքիր տեղը։ Ձեզ էլ է հետաքրքիր, վստահ եմ։ Ինձ էլ ձեզ պես շատ-շատ հետաքրքիր։ Արագ բաժանորդագրվեք։ Այդ ամեն ինչը անվճար է։ Ուղղակի այսպեսի մոխրագույն նշան է, պետք է ուղղակի սեղմեք վրեն եւ վերջ։ 25 հոգի, արագ, արագ, արագ։ 15 հոգի, 15 հոգի, 15 հոգի է մնացել, արագ բաժանորդագրվեք։ 10 հոգի եւ մի հոգի է մնացել, մի հոգի, մի հոգի։ Հենց հիմա դու բաժանորդագրվի, հենց դու, որպեսզի կարողանա, մի հոգի է մնացել, արագ։ Խիճեք բաժանորդագրվի։ Ապրես, դու բաժանորդագրվեցիր, վերջ, արդեն կարող են գնալ։ Ահա։ Էս ինչ տեղ է։ Ու Six Seven-ն է։ Six Seven-ն է։ Ոնց տեսնում եք, ու բասկետբոլի շիթ է, որ գցում են գոլ։ Ու այդ անտառ եւ գտնեմ Six Seven-ին, ու իր հետ նույնիսկ խաղամ բասկետբոլ, որովհետեւ որ չգիտի, ես բասկետբոլ խաղալ գիտեմ, նույնիսկ շատ լավ։ Լավ, ինչի, չեմ գովում։ Չնայած գովում ենք, գովում ենք։ Ես շատ լավ եմ։ Ես կան չեմ խաղում։ Անթերի։ Հիանալի, հրաշալի։ Ես տանն եմ։ Դրոնը բերեմ տուն եւ այսօրվա համար այսքանը։ Եվ եթե լայք եք, հասնենք 500 լայք, շատ չեմ ուզում, նայեք, 500 լայք։ Հասնում ենք 500 լայք ու ես կգնամ իր հետ կխաղամ դաժե բասկետբոլ։ Երեխեք, ձեզանից ուղղակի անվճար այս ինձ փոքր նշանը պետք է սեղմեք վերեն, նույն էլ բաժանորդագրվելու։ Ուրիշ ոչ մի բան է։ Ու ինձանից թույն կոնտենտ։ Ամեն ինչ շատ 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 հեշտ է։ Այնց որ գնա ներքևում գտիր լայքի եւ բաժանորդագրվելու նշան։ Պլյուս շուտ հասնենք 10,000 բաժանորդի, որովհետեւ մենք արագ կհասնենք 7000, 8000, 9000, 10,000 եկեք արդեն հասնենք։